Վիլյամ Սարոյան Գեղեցիկ սպիտակ դիու ամառը ին հին լավ օրերից մի օր երբ ես 9 տարեկան էի եւ աշխարը լի էր ամեն տեսակի հրաշալիքներով իսկ կյանքը դեռևս հաճելի ու խորթավոր երազ էր իմ զարմիկ մուրադը որին խելառ էին համարում բոլորը բաց ինձանից առավոտյան ժամը 4-ին եկավ մեր բակը բախելով սենյակի սուսամուտը նա արթնացրեց ինձ արամ ասաց նա Անկողնից Վերթրը եւ լուսամուտից դուրս նայեցի։ Չէի կարող տեսածի հավատալ։ Արևնուր որը պետք է դուրս նա եր երկրից այրից։ Դեռևս արավոտ չէր, բայց ամառ էր եւ բավականին լույս կար որเปզի զգայի թե երազի մեջ չեմ։ Իմ զարմիկ Մուրադը նստել էր մի գեղեցիկ սպիտակձի։ Գլուխս լուսամուտից դուրս հանեցի եւ տրորեցի աչքերս։ Այո հասած նահայերեն դի դու յեր դասի մեջ չես ստաբիլիե թե ուզում ես դիհեցնել ես գիտեի որ իմ զարմիկ մուրադը կարողանում է կանքը վայելել ավելի լավ քան ուրիշ որևէ մեկը որ երբևէ սխալմամբ աշխար է եկել բայց այս մեկին չի կարող հավատալ նույնիսկ ես նախ իմ ամենավար հիշողությունները կապված էին դիերի հետ եւ իմ տենչանքը դիհեցնելներն էր Սա հրաշալի մասն է։ Երկրորդ։ Մենք աղքատ ենք։ Սա այն մասն է, որ ցույց չեր տալիս ինձ հավատալim տեսածին։ Մենք աղքատ ենք։ Մենք փող չունենք։ Մեր ամբողջ տունը ծայրահեղ աղքատ է։ Ղարողլանյանների ģerdastani բոլոր ճուղերը ապրում էին աշխարում ամենազարմանալի եւ անհետ հետ չկavorության մեջ։ Ոչ ոք Նույնիսկ մեր ընտանիքի ծերերը չէին կարող հասկանալ, թե որտեղից էինք մենք բավարար փող ճարում մեր փորը ուտելիքով լցնելու համար։ Ամենակարևորը սակայն այն էր, որ մենք հրճակված էինք մեր ազնվությամբ։ Մենք մեր ազնվությամբ հրճակավոր էինք եղել շուրջ 11 դարերի վեր։ Նույնիսկ այն ժամանակ, երբ ամենահարուստ ընտանիքն էինք մի երկրում, որը մեզ համար եւ ողջ աշխարհն էր։ Մենք նախ հapart էինք հետո ազնիվ իսկ բացի դրանից տարբերում էինք ճշմարիտն ու սուտը մեզանից ոչ մեկը ոչ ոքի հաշվին օգուտ չեր արել ուր մնաց գողություն աներ հետեւաբար թեև ես տեսնում էի ձին այնքան հրաշալի թեև առնում էի նրա հոտը այնքան ախորժելի թեև լսում էի նրա շնչառությունը այնքան արփեցնող Բայց չէի կարող հավատալ, որ ձին որևէ կապ ունենար իմ զարմիկ Մուրադի կամ ինձ կամ մեր ընտանիքի որևէ քնած թե Արթուն Անտամի հետ, քանի որ Մուրադը չէր կարող ձին գնաց լինել։ Եվ եթե չէր կարող գնաց լինել, պետք է այն գողացած լիներ, բայց ես չէի կարող հավատալ, որ նա գողացել էր։ Ղարողլանյան ընտանիքի ոչ մի անդամ գող լինել չէր կարող։ Ես նախ նայեցի Մուրադին, հետո ձիուն։ Նրանց երկուսի տեսքն էլ անմեղ օրեն խաղաղ էր ու զվարճալի, որը եւ ուրախացրեց եւ վախեցրեց ինձ։ Մուրադ, ասացի ես, որտեղից գողացար այդ ձին։ Եթե ուզում ես ձինը ցնել, լուսամուտից դուրս թռիր, ասաց նա։ Ուրեմն ճիշտ էր։ Նա գողացել էր ձին։ Այդ մասին ոչ մի կասկած։ Նա եկել էր իմ հետևից, որ գնամ կամ չգնամ ձինը ցնելու, ինչպես որ կուզեի։ Դե, ինձ թվում է, որ մի անգամ հեծնելու համար ձի գողանալը նույնը չէ, ինչ ուրիշ բան գողանալը, ասենք, փողը։ Ինչ իմանաս։ Գուցե դա բոլորովին էլ գողանալ չէր։ Եթե դու գժվում ես ձիու համար, ինչպես իմ Զալմիկ Մուրադնույես, ապա դա գողանալ չէ։ Դա գողանալ կլիներ, եթե մենք ձին ծախեինք մի բան, որ վստահ էի, երբեք չէինք անի։ Սպասիլ հակնում եմ, ասացի ես։ Լավ, ասաց նա, բայց շտապիր։ Ես շտապ հակաշորերս։ Հետո լուսամուտից ցածկեցի բակը եւ թռած դեւ գավակին իմ զարմիկ մուրադի յետեւը։ Այդ տարի մենք ապրում էինք խաղակի ծայրամասում Volunt փողոցի վրա։ Անմիջապես մեր տանից հետո սկսվում էին խաղողի այգիներ, մրգաստաններ, вороկման առուններ եւ գյուղերը տանող ճանապարներ։ Երեք րոպեից էր շուտ մենք հասանք Օլիվ փողոցը, իսկ այնուհետև ձին սկսեց արշավել։ Օթը ثارմեր, եւ շնչելն այնպես հաճելի։ Հրաշալի է, երբ զգում ես ձյու վասքը։ Իմ զարմիկ Մուրադը, որ մեր ընտանիքի ամենախënt անդամներից էր համարվում, սկսեց երկեն։ Ավելի ճիշտ սկսեց գորրալ կոկորթով մեկ։ Յուրաքանչյուր ընտանիք ունենում է ինչ-որ խënt երակ։ Իմ զարմիկ Մուրադա, մեր Գերդաստանի այդ խենթ երակի բնական շարավիղներ։ Այդ հարցումնազիչում էր միայն իմ խոսրով քեռուն, որը իմ ვითխարի, ծև մազերով ծածկված հուշկու գլխով եւ Սան Հուակին Հովտի ամենահաստ բեղերով մարտներ։ Բնավորությամբ այնքան վայրագ, այնքան դյուրաբոր բոկ, այնքան անզուստ, որ կտրում էր ամենքի խոսքը՝ բղավելով՝ վնաս չունի, աշադրություն մի դարձրու։ Եվ միայն այդքանը։ Անկախ այibanից թե ով ինչ է խոսում։ Մի անգամ նրա ворթին առակը վազել էր 8 թղամաս ինչե վարսավիրանոց, որտեղ հայրը բեղերներ հարդարել տալիս, հասելու որ իրենց տունն այրվում է։ Խոսրովը բացանում է դերից ու բղավում. «Վնաշ ճունի, ուշադրություն մի դարձրու»։ Սափրիճը մի չա մտում է, բայց տղան ասում է, որ ձեր տունն է այրվում։ Այդ ժամանակ Խոսրովը բղավում է. «Էրիկե, ասում են վնաշ ճունի» Իմզարմիկ Մուրադը այս մարտու բնական շարավիրներ համարվում, թեև Մուրադի հայրը Զոհրապն էր, որը գործնական մարտ էր եւ ուրիշ ոչինչ։ Այդպե՞ս էլ mertոհում։ Մեկը կարող է իր որդու հազատ հայրը լինել, բայց այդ չի նշանակում, թե նրա հոգու հայրն էլ է։ Հոգեկան տարբեր խառնվածների ղեկավարը մեր ցեղում սկզբի ծևեթ յեղել է քմաճ։ Եվ այդպես մենք ձիավարում ենք, եւ իմզարմիկ Մուրադը երքում էր։ Կարծես թե մեր հին հայրենիքում լինեինք որտերից մեր հարևանների ասելով ծնունդ էր առել մեր ընտանիքը։ Իվերչոմ ուրադն ասաց։ Իչիր, ուզում եմ մենակ քշեմ։ Կթողնես որ ես ել մենակ քեցնեմ։ Ոնց որ ձին կուզի, ասաց Մուրադը։ Իչիր, ձին կթողնի, ասացի ես։ Կդեսնենք, պատասխանեց նա։ Մի՛ մորացիր, որ ես ձիերի հետ վարվելու ինձ ձևնունեմ։ Ձիերի հետ քո իմացած վարվելու ձևը ես ել գիտեմ։ Կոպա ու ուչան ամարջ վուսանք որ այդպես է իջիր ասացնա Շատ լավ բայց մի մոռացիր որ թողնելու ես մենակեցնեմ Ես ցածի չա եւ իմ զարմիկ մուրադը կրունկներով խթանեց ձիուն ու հայերեն բղավեց Վասիշ զին կանգնեց հետեւի ոդքերի վրա խրխնջած եւ առաջ ցլացավ կատաղի արագությամբ Ես դրանից ավելի գեղեցիկ բան չի դեսել Մուրադը ձին սրընթաց քշեց չոր խոտերի միջով դեպի ռոկման առուն։ Նա անցավ առուն եւ 5 րոպե հետո վերադարձավ քրտինքի մեջ կորած։ Կարևը դուրս էր գալիս։ Հիմա ի՞մ հերտն է, ասացի ես։ Մուրադը ձյուց ցածի չավ։ «Եցիր», ասաց նա։ «Ես թռած ձու գավակին եւ մի պահ անասելի սարսապ զգացի»։ Ձին տեղից չէլ շարժվում։ «Խփիր կողերին», ասաց Մուրադը։ «Ինչ է սпасում»։ Մենք պետք է զինի ետ տանեն, քանի դեռ մարտիկ չեն արտնացել։ Ես քարունկներով խփեցի ձյուկողերին։ Մի անգամ էլ նա կանգնեց հետին ոճերի վրա, զինը խրխնջաց եւ առաջն դետվեց։ Ես չգիտեի ինչ անեմ։ Փոխանակ դաշտի միջով դեպի ヴォրոկման առուն վազելու զին արշավեց ճանապարով։ Ճանապարով ցած դեպի Տիգրան Հալաբյանի խաղողի այգին եւ սկսեց ヴォրթատունկերի վրայով թրջել։ Նա արդեն թռել էր 7 ヴォրթատունկերի վրայով, եթե ես ցած ընկա։ Ձին շալունակեց վազել։ Իմ զարմիկ Մուրադը վազելով եկավ։ Ես քո մասին չեմ մտածում, բղավեց նա։ Մենք պետք է ձին բռնենք։ Դու այս կողմով գնա, ես այն կողմով։ Եթե հանդիպես մեղմ վարվիր, ես մոտակայքում կլինեմ։ Ես վազեցի ճանապարով, իսկ Մուրադը գնաց դաշտի միջով դեպի Որոկման առուն։ Կես ժամում նա գտավ ձին եւ բերեց։ «Դե» - ասաց նա։ «Նստիր։ Ամբողջ աշխարհը արդեն արթուն է։ Ինչ պիտի անենք» - ասացի ես կամ պիտի վերադարձնենք կամ պահենք մինչև վաղ առավոտ ասաց նա Մուրադը մտահոգված ճեր երևում եւ ես հասկացա որ նա ձին պահելու է եւ ոչ թե վերադարձնելու ամեն դեպքում հիմա չի վերադարձնելու որտեղ պիտի պահենք ասացի ես միտը գիտեմ ասաց նա ինչքան ժամանակ է որ ձին գողացել ես հարցրի ես հանկարծ մթխովս անցա որ նա Հավանաբար բավական ժամանակ է ինչ վայելում է առավոտյան այդ արշավները եւ միայն այսօր է եկել իմ հետ այդից, որովհետեւ գիտե թե ես ինչքան եմ սիրում դինըստել։ Ով ասաց թե գողացել եմ, ասացնա։ Ինչևէ, ինչքան ժամանակ է որ դու սկսել ես ամեն առավոտ դիհեցնել այս առավոտանից, ասացնա։ Ճիշտ ես ասում։ Իհարկե ոճ, ասացնա։ Բայց եթե բռնվենք, դու այդպես կասես։ Ես չեմ ուզում որ մենք ստախոս լինենք։ Դու գասես, որ այս առավոտ սկսեցինք դիհեցնել։ Շատ լավ, համաձայնեցի ես։ Զգուշությամբ նա ձին տարավ մի լակվաց այ գուգոմը։ Այդ այգին մի ժամանակ ֆետվաջյան ազգանունով մի աղարակա տիրոջ բարձանքներ եղել։ Գոմում մի քիչ վարսակ եւ ճոր արրուիտ կար։ Այնտեղից մենք վոդկով տուն վերադարցանք։ Հետ չէր ձիուն միանգամից այդքան ընտելացնել, հարցեցավ նա։ Սկզբում ուզում էր գժություններ անել, բայց ինչպես ասացի, ես Ձեու հետ վարվելու հատուկ ձև գիտեմ։ Ես կարող եմ նրան անել տալ ինչ որ կուզեմ։ Ձիերն ինձ հասկանում են։ Ինչպես ես անում, ասացի ես։ Մենք իրար լեզու հասկանում ենք, ասաց նա։ Հա, բայց ի՞նչ լեզու է դա։ Փառձ եւ ազնիվ։ Ես էլ կուզեի իմանալ, թե ինչպես կարելի է Ձեու հետ այդպիսի լեզու գտնել, ասացի ես։ Դու դեռ երախա էս։ Եր 13 տարեկան դառնас, կիմանաս։ Ես տուն գնացի եւ ախորժակով նախաճաշեցի։ Նույն օրը կեսօրից հետո mertun եկավ խոսրով քերիս՝ սուրճ խմելու եւ սիգարետ ծխելու։ Նա բազմեց յուրասենյակում, սուրճ խմեց, ծխեց եւ էր հիշեցին երկիրը, հայրենիքը։ Հետո մի ուրիշ այցելու եկավ՝ Ջոն Բայրո անունով մի ասորի ագարակատեր, որ մենությունից հայրեն խոսել էր սովորել։ Մենավոր այցելուին մայրս սուրճ եւ ծխախոտի ուรา սիրեց։ Նա փาทาทելով սիգարետը ըմպեց սուրճը, ծխեց եւ հետո վերջապես մի տխուր հառաչանելով ասաց. Սպիտակ ձիս, որ անցալ ամ սին գողացել է, ինքը չի գտնվել։ Չեմ հասկանում։ Խոսրով քերիս խիստ գրգռվեց եւ բղավեց։ «Վնասչունի, ի՞նչ մեծ բան եմի ձիու կորուստը։ Ամբողջ հայրնի երկիրն են կորցրել։ Մի ձիու համար եկելես» Lots has լինում։ Քես համար ասելը հեշտ է։ Խաղակի բնակիչ, ասած Ջոն Բայրոն։ Բայց ինչ կասես իմ սայլի մասին։ Ինչի է պետք սայլն առանց ձյու։ Կարևորություն մի տուր, Գորաց Խոսրովկերիս։ Այստեղ հասնելու համար 10 մղոն ոդկով եմ եկել։ Ո՞չ ինչ։ Ոդկեր ունես։ Ձախ ոդկես ցավում է, ոչ ժadrություն մի դարձրու։ Այդ ձին ինձ վրա 60 դոլար է նստել ասաց Ջոն Բայրոն Ես թքքել եմ փողի վրա ասաց խոսրով քերիս Նավերգացավ եւ հապարտ դուրս եկավ մեր տնից դուրը շրխկածնելով Մայրս սկսեց մացածնել Հսկա մարդ է բայց սիրտը շատ է քնկուշ Դա նրանից է որ հայրենիքին է կարոտել Աղարակատերը հեռացավ իսկ ես շտապեցի զարմիկիս մուրադի տունը Նանաստելը դիցեն ուտակ եւ աշխատում էր դարմանել թրջելու անզոր մի կարմրալան ջի վերաոր թևը։ Նա խոսում էր թրջունի հետ։ Ինչ կա, հարցրեց նա։ Ագարակատեր Ջոն Բայрон, ասաց ես։ ᾱերտուներ եկել։ Նրան պետք է իր ձին։ Մի ամիս է որ դու վերծրել ես, խոստացիր, որ ճես վերադառձնի ոչ էլ ես ձի քշել սովորեմ։ Մի տարի է պետք որ դու սովորես, ասաց Մուրադը։ Մենք կարող ենք զին մի տարի պահել, - ասացի ես։ Իմ զարմիկ Մուրադը տեղից վերթրավ։ «Ինչ գොරացնա։ Դու ուզում ես Ղարողլանյան ընտանիքի ամཐամ գողություն անի, զին պետք է վերադարձվի ռիսկական տիրոջը»։ «Երբ», - ասացի ես։ «Ամենաուշը 6 ամիս հետո», - ասաց նա։ Նա թրչունը օտնեց։ Թրչունը մեծ ճիգ գործ դրեց։ Երկու անգամ քիչ մնաց ընկներ, բայց ի վեր չօթրավ բարձր ու, ու ուղի։ Երկու շափաթ ամենառավոտ շուտ իմ Զարմիկ Մուրադն ու ես զին դուրս էինք բերում ավերված այգուգոմից որտեղ թաքցնում էինք այն ու քշում։ Եվ ամենառավոտ երբ ձիավարելու իմ հերտն էր հասնում, զին թրջում էր ወթատունկերի եւ փոքր ծառերի վրայով եւ ինձ գետին գծերով վազում էր հերը։ Այսուհանդերձ ես հույսունեի որ ժամանակին ընթացքում կսովորեմ Մուրադ Զարմիկի սպեսհեցնել։ Միառավոտ Ֆեյթ Վաջանի ա վերված այ գու ճանապարին մենք դեմ դիմաց եկանք Ագարակատեր Ջոն Բայրոնին, որը խաղաքեր գնում։ «Թող ես խոսեմ», - ասաց Մուրադը։ «Ես Ագարակատերին իդի հետ խոսելու ձևը գիտեմ»։ «Բարի լույս, Ջոն Բայրո», - ասաց իմ Զարմիկ Մուրադը։ Ագարակատերն ուշադրությամբ ուսումնասիրեց ցին։ «Բարի լույս, իմ բարեկամների worth-իներ», - ասաց նա։ «Ինչ է Ձեր ձիու անունը»։ «Սիրտիմ» Հայերեն ասաց Իմզարմիկ Մուրադը Սիրուն անունը սիրուն ձիու համար ասաց Ջոն Բայрон կերթվեի որ դա շապատներ առաջ ինձանից գողացված ձին է կարող եմ বেরան նայել Անշուշտ ասաց Մուրադը ագարակատերը նայեց ձիու বেরան Ատտամարատ ամնման է ասաց նա Իմ ձինը եթե ձեր ծնողները ինչ չճանաչեի Ձեր ընտանիքի ազնվության համբավը լավ այդնի է ինձ։ Երևի այս ձին ինձ ու երկվորիակն է։ Կասկածոտ մի մարդ ավելի շուտ ի լաճկերին պիտի հավատար, կոնսերտին բարով մնակ ին պատանի բարեկամներ։ Հաջողություն, Ջոն Բայրո, ասաց ին Զարմիկ Մուրադը։ Հաջորդ օրը առավոտ շուտ մենք ձին տարանք Ջոն Բայրոյի այգին եւ թողեցինք գոմում։ Շները մեզ շորջապատած ετεվեցին առանց զայն հանելու Շները սպասացի Մուրադիャղանջի կարծում էի որ քահաչ են ուրիշի վրա կհաչեն ասաց նա ես գիտեմ շների հետ վարվելու ձևը Մուրադը փաթաթվեց տուն քիտը սեղ մեծ նրա քթին ափով մեղմ շոյեց եւ մենք հեռացանք Քեսորից հետո Ջոն Բայрон սไตล์ով մերտուն եկավ եւ մորըս ցույց տվեց գողացված ու վերադարձված ձին։ «Չգիտեմ ինչ մտածեմ», - ասաց նա։ «Ձին ավելի ուշ է եղել, քան առաջ, նույնիսկ բնավորությամբ մեղմացել է», - փարքաց صوب։ Իմ խոսրով քերին, որ հյուրասենյակում էր, զայրացավ եւ բղավեց։ «Հանգիստ, մարդ, հանգիստ։ Քո ձին վերադարձվել է, վերջուշադրություն մի դարձրու» ռեժիսոր Վահան Նահապետյան կտարտած Սամվել Ղազարյանը